Մենք ուզում ենք ուժեղ պետականություն ունենալ, անվտանգ ապրել, լավ ապրել։ Եթե ուզում ենք, ուրեմն պետք է ընկալումը փոխվի։ Հակառակ դեպքում մենք մնալու ենք նույն տեղում։ Եւ պատահական չի, որ իմ պաշտոնավորման 10 տարիները եղել են ամենից տնտեսական առումով թռիչքային զարգացում, անվտանգային առումով որևէ պրոբլեմ չենք ունեցել։ Ես այդ մտահոգությունը չեմ ունեցել, որովհետեւ բոլոր հարցերում դու կանխարգելիչ բավական լուրջ քայլեր ենք միշտ ձեռնարկում։ Հիմա ընտրության հարց է, մեր ժողովուրդը ինչ է ուզում։ Մի ղեկավար, որին պատրաստ է բոլոր անհաջողությունների համար ներել, նաև այդ անհաջողությունների գինը իր երեխայի կյանքով է տալիս, իր բարեկեցությամբ է տալիս, հսկայական պարտքի կուտակումով է տալիս, այդ գինը արդեն այսօրվա մեր պարտքը արդեն այսօրվա մեր միջին տարիքի քաղաքացու թոռան վրա նստած պարտք է։ Պատրաստ են դրան։ Ես պատրաստ չեմ։